Telekompaniya 25 arxiv jurnalisti Jaba Ananidze arxivs damfuznebulebisagan zetsolaze saobrobs. Arxivs ert-erti damfuznebeli da qopili direktori jurnalistis gatavisuflebas socialur ksel Facebook-shi gamokveqnebuli statiis gamoitkhovda. Statusi ekhoboda films mtavrobisagan gasusebuli khonebasats 25 arxivs damfuznebulebis akhlo natevsavebze khonebis sheghavatian pasad gadatsemaze iqo saobari. Մետղես աղարվ մարդավ մագարխս մագրամ թու չեմ ստխովնած շեիս մենչ չեմի պարտնիորը գիյորգի Սուրմանի ձերթից ամի թաղարվնա գագաչերոս տելևիզիաշի, դա վերավին դամաբրալ եվ սեծ ոլաս թավիսուպալ ժուրնալիս է Շուրնալիս ճաբա անանիձիս վեիսբուկիս գուերձ է դա անոնս է բուլ որնածելի անպիլմս, սատաց սավուբարիմ թավրոբիս մեր էրդխլարատ գադացեմուլ կոնելաս է խեպա, անպիլմշի ոտզամ է խուտի արխիս դամպուտնովլեպիս ախլոնատ է սավեպ Ես իղո զեծ ոլա մերա մերկուլադեց պրտան ասեղ իղո շեուրած խոպա, իմ տորով մի արպտուրը ժունարիստը կարի պրոպականդա, դա արպտուրը պրոյիս արի պարպայշի, ռոց աշեն ծտիրը պրշագտխովզը մի իղո պասուխի, դա սուրլատ Գազետմա բատումելեպմա ջերկիտեմ մայիսիս դասացգիշի գամուակվեղնա։ Ուզտամ է խուտի արխիս պլոբելեպս, պլոբելեպիս ախլովլեպս, էրդ տղես ասդասամ թեբերուալս, սախըմցիպո կոնեբա գադայիցատ Վարշալոմիձիս պծանևիտա էկոնոմիկի սամինիստրոս միտի տեպիտ, սակարտորս էկոնոմիկի սամինիստրոս միտի տեպիտ, կոնեբա մտլիանովաշի շիատգենց ատասյաս կադրատուլ մետրս տպիլիսետ բատումիս ծենտրալու Սայեջ ոտ ամտխոյվատ միաչնի է մեդիա եկսպերտ լաշատ ուղուշտ։ Կազետ ռեզոնանսիս ռեդակտորի պիքրոպցրում մեդիաշի պինասեպի մակսիմալ ուրատ գամջիրուալ է ուդայիպս։ Հոցա սակմենք ուակ պիրդապիր միկի դոստան։ Հովոտույս չտեպա էչ ու եմ միտարը պիրդապիր միկի դվա արիսարի կանսակութրեպուլի չեմտխոյվա դա չույն արերթի պակտիրիցի տրոցալ պիրդապիրի մեկի դվա իկո պիրդապիր դակավշիրելուլի պոլիտիկուր կորուպցի աստան։ Մեծ խրի արխիր, ամդենի մետխիս գան մալովաշի ծտիվով դարոգործոտ դամ է խուտի արխիս խեմտվանելթան, ասևի արխիս դամպուզմ է բելթան գասավ ուրեպաստումցա ամտեմազ է սավուբարի, արձերտ մա արիս ուրլամ